Բարի վերադարձ առաջին ծրագիր շարունակում ենք մեր եթերը։ Հայկական ազգային պարարվեստը ունի հազարամյակների պատմություն եւ սկիզբ է առել դեռևս նախաքրիստոնեական շրջանում, պատմական Հայաստանի գոյության հեթանոսական ժամանակներում։ Հազարամյակներ շարունակ հայ ժողովուրդը կարողացել է պահպանել իր էթնիկ պարարվեստը շեշտված ազգային ոճով։ Հայկական ազգագրական պարարվեստի հիմնական գծերը պահպանվել են արդի հայկական խմբակային, տղամարդկանց եւ կանանց ազգային ու ժողովրդական պարերում։ Հայաստան պատմությունը պարերում պարային ներկայացման ընթացքում կանցնենք հայոց պատմության տարբեր դարաշրջաններով նոյից մինչև մեր օրեր, մեծագույն պատերազմներից մինչև հարսանեկան շքեղտոնախմբություններ ու այս առիթով մեր տաղավարում են Լենա Գևորգյանը, մտահղացման հեղինակը եւ Թաթուլ Համբարձումյանը, Դուդուկը Հարբարյանը։ Բարի լույս։ Լավ, շնորհակալ ենք։ Այն ինչ որ մենք խոսեցինք Հայաստան պատմությունը պարերում լինելու արդեն մայիսի 2-ին եւ 3-ին կինոյի տանը։ Ինչ է լինելու ավելի մանրամասն ենք խնդրել։ Մենք մեր պարերի միջոցով զբոսաշրջիկներին եւ մեր հայերին պատմում ենք մեր պատմության մասին, քանի որ հայ ազգը ունի հարուստ պատմություն, շատ սիրուն մշակույթ, մենք ուզեցինք, որ ներկայացում դնենք, որպեսզի բոլորը իհարկե հայերը գիտեն պատմությունը, բայց զբոսաշրջիկները, որ մայիսին բավականին շատ են այցելում մեր երկիր, իրենց համար շատ հետաքրքիր կլինի։ Մտածեցինք ինչպես կազմակերպենք, որ հասկանալի լինի, որովհետև միայն պարերը նայելով շատ սիրուն կլինի, բայց չեն կարող հասկանալ, թե պատմության որ դարաշրջան ենք ցույց տալիս։ Դրա համար մենք տիտրերով 3 լեզվով, հայերեն, անգլերեն եւ ռուսերեն պատմում ենք մեր պատմության ամենակարևոր կետերը։ Դա նույնպես վիդեոշարան է լինելու եւ մեր պատմությունը կենթանի երաժշտություն, որը որ ազգային պարերի ժամանակ այդպես շատ չի օգտագործվում, բայց մենք կազմակերպել ենք։ Երաժշտական խմբի ղեկավարը Թաթուլ Համբարձումյանն է, ինքն է խումբը հավաքել, այդ ամեն ինչը ինքն է կազմակերպել։ Մենք այսպես ասեմ 4-ով ենք գործում, ես, Թաթուլ Համբարձումյանը, ռեժիսոր Ալիվցինան եւ Profart Dance-ի հիմնադիրը Տիգրան Մնոյանը։ Հիմա երաժշտական մասով հասկանանք ինչպես է ծրագիրը առանձնացրել ներգրավվածությունը, ինչպես է ստացվել։ Ճիշտն ասած Profart խմբի հետ համագործակցում ենք մոտ 2 տարի է։ Իսկ այդ ամեն ծրագիրը մենք փորձել ենք քննարկել ենք Տիգրան Մնոյանի հետ, Profart-ի գեղարվեստական ղեկավարի հետ, քննարկել ենք թե ինչպիսի երաժշտություններ կարող ենք պարի հետ ցույց տալ հանդիսատեսին։ Ունենք առանձին կատարումներ, խմբում այս պահին 7 հոգի ենք, խումբը անդամներին ընտրել եմ ես, խորհրդակցել ենք ընկեր Տիգրանի հետ, այնպիսի երաժիշտներ ենք ընտրել, որոնց հետ ավելի հեշտ է աշխատելը, այսինքն քանի որ մեր ժամանակը շատ քիչ էր փորձերից դեպի համերգ, քիչ ժամանակ ունեինք պատրաստվելու, այնպիսի երաժիշտներ ընտրեցինք պրոֆեսիոնալ ավելի, որ մեր գործը հեշտ լինի, քանի որ Profart-ը շատ պրոֆեսիոնալ պարի խումբ է, իրար հետ համագործակցելը շատ ավելի հեշտ է, ավելի շուտ ենք հասկանում իրար։ Շատ լավ, եկեք նաև մի փոքր այսպես տեսարան տես, որտեղ քանի որ մեր պատմությունը շատ մեծ է, հա, եւ բարի միջոցով, պլաստիկայի հնչյունի երաժշտության միջոցով այս ամենը ներկայացնելը բավականին հետաքրքիր տարբերակ է։ Մի փոքր խոսենք ինչպես եք բաժանել դարաշրջանները, ինչ մոտեցում է ցույց տրվում։ Մենք սկսում ենք ցույց տալ պատմությունը նոյից, ճիշտն ասած, այդտեղ առաջի խնդիրները առաջացան, որտեղ մտածում ենք ինչ ձև ցույց տանք, ոնց նավը բերենք, հասկանալի լինի։ Նավի պահը մտածել ենք, որ բեմում նավ հավաքենք, բայց քիչ էր ժամանակը, չհասցրեցինք։ Դրա համար մենք ցույց տվեցինք թռչունը։ Թռչունը բացում է ներկայացումը, պարում է եւ այդ առաջի խաղողի վազը նվիրում է ոնց որ նոյին, նոյը արդեն դուրս է, արդեն հասկանալի է դառնում, հատկապես մենք մանրամասն չէ, բայց տիտրերով որ գրում ենք, դա արդեն հանդիսատեսը պատկերացում կազմում է, ինչի մասին է խոսքը։ Բայց ամենամեծ բարդությունը եղել է, երբ որ մենք ուզում էինք այդ շրջանը ցույց տանք, հեթանոսությունից մինչև քրիստոնեություն ոնց ենք անցել։ Սկզբից մտածում էինք, որ դե պարողները կարող են նաև այդ դերասանական խաղը
անեն, այսինքն Գրիգոր Լուսավորիչը կարողանանք ցույց տանք, բայց չստացվեց։ Ընտրեցինք դերասաններ, մի քիչ ավելի նման, մտածեցինք ոնց ընտրեցինք թագավոր, տրթատ երրորդին, ու այդ ամեն ինչը, այսինքն բեմում պարն է, կենթանի երաժշտությունն է եւ դերասանները ստացվում է որ 3 մաս կպցրել ենք իրար ու փորձել ենք ցույց տանք, բայց շատ սիրուն է ստացվել, շատ հետաքրքիր է ստացվել։ Իհարկե անցած տարի առաջի անգամ ներկայացումը տեղի ունեցել եւ հանդիսատեսը արդեն հետադարձ կապի դուրս եկավ, ասեց ինչը կուզի տեսնի հաջորդ անգամ, այս անգամ ավելացրել ենք, էլի շատ բավականին բարդ էր, հենց այդ պատմական հատվածն էր բարդ մեզ համար, այսպես ասեմ, բայց ավելացրեցինք, փորձում ենք այնպես անենք, որ բեմում լիարժեք պատկերը ստացվի եւ փառք Աստծո ունենք պրոֆեսիոնալ երաժիշտներ, պրոֆեսիոնալ պարարվեստի խումբ, Տիգրան Մնոյանը, որը շատ պրոֆեսիոնալ է, եւ ռեժիսոր է իհարկե, շատ չնայած որ ազգությամբ հայ չի, ռուս է, բայց խորացված ուզում է հայոց պատմությունը ցույց տա։ Վաու։ Եվ քանի որ ձեր ճակերտավոր ասած զենքը ձեզ հետ է, մեր առավոտը եկեք երաժշտական դարձնենք հիմա, ինչ որ փոքր բան։ Եկեք մի փոքր ավելի ուրախ Այո, անպայման որովհետև միշտ դուդուկ ասոցացվում է տխուր երուսենդ, բայց այդպես չի, հա, որովհետև դուդուկ ինքը նախատեսված եղե սիրո երգեր նվիրելու համար ի սկզբանե։ Այնպես որ եկեք առավոտը մի քիչ ավելի ուրախ։ Եկեք նվագեմ Սայատնովա բրոյ։ Ընտիր։ Կանգնեմ որ ավելի։ Ոնց ձեզ հարմար է։ Այո, հետաքրքիր է, քանի հոգի են մասնակցում, ընդհանուր խումբը քանի հոգի է։ Պարային խումբը մոտ դե 50 հոգի գտնվում է թատրոնում, բայց ընդհանուր որ բեմում միաժամանակ դուրս են գալիս մոտ 25 հոգի։ Անցած տարի ունեցել ենք 3 երաժիշտ, բայց այս տարի արդեն 7 երաժիշտ են մասնակցում։ Մոտ 30 հոգուց ավել է անում, որ դից միաժամանակ Այո, շնորհակալություն։ Եվ հետաքրքիր է գործիքի ընտրությունը ոնց է եղել, որովհետև ամբողջ նվագելու ընթացքում ինձ հետաքրքիր էր հեշտ է կողմնորոշվել, որ երաժշտական գործիքն եք ուզում սովորել։ Սովորել, ճիշտ ասած, դեռ վաղ տարիքից հաճախել եմ ես դուդուկի 4 տարեկան հասակում։ Ընտրությունը ես սիրել եմ գործիքը, չէ, ծնողները չէ, պապիկն է արել։ Սիրել եմ վաղ տարիքից այս գործիքը, միշտ նվագում էի, տանը ունեինք դուդուկ, պապիկիս, պապայի դուդուկն էր, տենց բերել էին, նվագում էի դհոլ, ունեի տենց դեռ չէի կողմնորոշում դհոլ, թե դուդուկ։ Գնացինք երաժշտական դպրոց 4 տարեկան էի, այդ ժամանակ չէին ընդունում երաժշտական դպրոց։ Դե փոքր չի կարող նվագել, մի քիչ վիճաբանություն սկսեց պապիկի ու տնօրենի միջև, բայց ընդունեցին։ Հետագայում արդեն 5 տարեկան հասակում մասնակցեցի Գյումրու վերածնունդ միջազգային փառատոնին եւ առաջի կարգի ոսկե մեդալի արժանացա։ Այնուհետև այդ տարիքից գնաց ամեն ինչ առաջ 7 տարեկանում նվագեցի 2015 թվականին 100-ամյակին ցեղասպանության
այդ ժամանակ ժամանել էին 5 նախագահներ, նվագեցի 101-ին եւ այդպես շարունակվեց։ Պապիկը դրած ձեր մասնագիտությունը փաստորեն։ Ձեզ հաջողություն ենք մաղթում, հիշեցնենք մայիսի 2-ին եւ 3-ին կինոյի տանը Հայաստան պատմությունը պարերում այսպիսի քայլերով եւ գեղեցիկ պարային ներկայացում է սպասվում բոլորից, ոչ միայն զբոսաշրջիկների համար, նաեւ հենց մեզ համար, որովհետեւ միշտ էլ կարեւոր է ճանաչել մեր պատմությունը, իմանալ որտեղից է սկիզբ առել ամեն ինչ եւ իհարկե հենց այդ ամենը դասեր քաղելով շարժվել առաջ։ Ուզում եմ ձեզ նվիրել արև բացիկներ, որոնք նախատեսված են սիրելի մարդկանց նվիրելու համար, ծաղիկների կամ նվերների հետ միասին։ Այստեղ իհարկե ներառված են սիրված երգերից կամ ֆրազների բանաստեղծությունից ֆրազներ։ Հայկոյից է առաջինը սիրում եմ քո աչքերում սերն իմ սիրուն է, երկրորդը նույնպես Հայկոյի երգերից է ամենաառաջինը ով ինձ զգում ես։ Տվեք այս բացիկները նրանց, ովքեր ձեզ համար այս բառերն են նշանակում, այնպես որ շնորհակալություն Շնորհակալություն։ Կլինի կարճատև դադար մեր եթերում, որից հետո կվերադառնանք ու կշարունակենք առաջին ծրագիրը։